Ծանրամարտի Եվրոպայի միջև 23 տարեկանների առաջնությունը ավարտվեց աշխարհի փոխ-չեմպիոն Վարազդատ Լալայանի հաղթանակով։ Պլյուս 109 կիլոգրամ քաշայինների պայքարում նախորդ տարվա Եվրոպայի միջև 23 տարեկանների չեմպիոնը երկամարտում գրանցած 440 կիլոգրամ արդյունք։ Եվրոպայի չեմպիոնի կոչումը երկամարտում բացի Վարազդատ Լալայանից նվաճել են Գոլ Սահակյանը, Միլենա Խաչատրյանը, Լիանա Գյուրջյանը, Սուրեն Գրիգորյանը, Գարիկ Կարապետյանը և Արա Աղանյանը։